Samvel Babayan-ը դատապարտվեց 6 տարվա ազատազրկման։ Դատարանը Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարարին մեղավոր ճանաչեց, որ նա դրդել է մի խումբ անձանց ձեռք բերել, փոխադրել և պահել Ապորինի ռազմամթերք Իգլա Զենիթահրթիռային համալիրը, ինչպես նաև փոխարկման արդյունքում ձեռք է բերել հանցավոր ճանապարհով ստացված եվրո թղթադրամներ։ Սամվել Անդրանիկի Բաբայանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության Գրական օրենսգրքի 38-235 հոդվածի 2-րդ մասով եւ 193-րդ հոդվածի 1-ին մասով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ Սամվել Բաբանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 6 տարի ժամկետով։ Պատվերը նորմալ կատարել են, լսելով վճիռը գնահատեց Սամվել Բաբայանը։ Հարցին թե ում պատվերը, ասաց այս երկրում մեկ մարդ է պատվիրում։ Լրագրողներից մեկի ճշտող հարցին Սերժ Սարգսյանին նկատի ունեք, Բաբայանն արձագանքեց. Դուք ասացիք. Ղարաբաղցի նախկին զինվորականն ինքն իրեն քաղ բանտարկյալ չանվանեց, դա ինքներդ որոշեք, լրագրողներին հորդորեց։ Բաբայանի փաստաբան Ավետ Իսխալաշյանը փոխանցեց, որ վճիռը 1 ամսյա ժամկետում բողոքարկելու են Վերաքննի ճատյանում։ Մտադիր են գործը հասցնել մինչև եվրոպական դատարան։ Եթե ի սկզբանե Սամվել Բաբայանին նման մեղադրանք էին առաջադրել, ուրեմն իմ կարծիքով դրա ավարտը այն պետք է լիներ, որ պետք է կայացվեր մեղադրական դատավճիռ։ Շատ խիստ պատճաչապ սահմանեց 6 տարի, եւ իմ համոզմամբ դա ունի այն միտումը, որ հետագայում եթե համաներում լինի Սամվել Բաբայանը, դա չտարածվի Սամվել Բաբայանի վրա։ Հնարավոր համարում եք, որ ներման խնդրագիր գրի, որ պատճաչապը մեծ է եւ ասացիք, որ համաներում չի լինելու, չի տարածվի իր վրա։ Ներման մասին առայժմ որևէ պլաններ մենք չունենք, պետք է բողոքարկվի դատական ակտը, բոլոր այն իրավական հնարավորությունները, որոնք մենք ունենք այս դատական ակտը բեկանելու և հասնելու արդարացման դատական ակտի, պետք է դա օգտագործենք։ Ներումը դա միայն այն դեպքում, երբ որ բոլոր իրավական հնարավորությունները սպառվում են։ Մեղադրող դատախազը Բաբայանի համար 7 տարվա ազատազրկում էր պահանջել։ Դատարանն այսօր ամենախիստ պատժաչափը հենց Սամվել Բաբայանին նշանակեց 6 տարի։ Իգլայի գործով առանցքային մեղադրյալ Բաբայանի մարտական ընկեր Սանասար Գաբրելյանը դատապարտվեց 3 տարվա ազատազրկման, Արմեն Պողոսյանը Ժորիկ Մականունով 2 տարվա։ Ներկոտված եվրոների մասով բոլոր մեղադրյալները ազատ արձակվեցին, դատապարտվելով պայմանական ազատազրկման։ Սամվել Բաբայանը ճաղերի հետևում հայտնվեց խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի ժամանակ, երբ ակտիվորեն աջակցում էր Սեյրան Օհանյանի գլխավորած դաշինքին։ Պաշտպանության նախկին նախարար Օհանյանն ազատության հետ հեռախոսազրույցում հրաժարվեց մեկնաբանել այսօրվա դատավճիռը։ Սամվել Բաբայանը թեև ողջ դատավարության ընթացքում քաղաքական հայտարարություններ չէր արել, երեկ իր եզրափակիչ խոսքում պատմեց, որ ձերբակալությունից հետո իրավապահներն իր հետ խոսել են ոչ թե Իգլայի, այլ քաղաքականության մասին, այլ ճակերտներ չբացելով։ Ձերբակալման փուլից ինձ հետ խոսել են իրենք քաղաքականությունից ու բացատրել են ինչի համար են զբռնել, ես չեմ ուզում ես փուլում դրական դրանդական, բայց դա փաստեր է, կապական կա, պաշտպանել է ներկայ այդ խոսակցություն, չեմ ուզում քաղաքականացնել, կարամ փաստեր դեմ ամաչեք։ Պարոն Քալաշյան, երեկ պարոն Բաբայանն ասաց, որ դուք էլ եք ներկայ եղել իր առաջին հարցաքննությանը և բացառապես քաղաքականությունից է խոսվել, ինչի մասին է խոսքը։ Չէ, իմ ներկայությամբ նման բան չի եղել, ես նրա առաջին իսկ հարցաքննության ժամանակ ներկայ եմ եղել, բայց իմ ներկայությամբ նման խոսակցություն չի եղել։ Չի ասի, միգուցե նա ուրիշ բան է նկատի ունեցել։ Ձեզ չի պատմել այդ մասին, ովքեր են իր հետ խոսել քաղաքականությունից, ասում ինձ ասեցին ինչու են ինձ սերբակալում։ Չէ։ Սամվել Բաբայանի մարտական ընկերները, այսօր դատարան եկած ազատամարտիկներ Ռազմիկ Պետրոսյանը և պաշտպանության նախկին փոխնախարար Գագիկ Մելքոնյանը պնդում էին, գործը շինծու է, Բաբայանը նախընտրական շրջանում կալանավորվեց, Օհանյան Ռաֆի Օսկանյան դաշինքին հարված հասցնելու նպատակով։ Դատարան իր ամբողջ քննության ընթացքում բացարձակապես ոչ մի հանցանքի մասին չկարողացավ հիմնավորել, մեղադրող կողմը չհիմնավորեց իր մեղադրանքները, բայց դատարանը շտամպի նման, ոնց որ 7-ի գործով մնացած բոլոր քաղաքական գործընթացների ժամանակ հերթական անգամ մեր հերոսներին զնդանում են։ Պատերազմներից հետո միշտ հերոսներն արդեն, բայց իշխանության համար երևի վտանգ են, դրանք պիտի ազատվեն։
Ձեր ընտրություններին, քանի որ ինքը բան էր, համակրում էր օրոյին, այդ էր հիմնական պատճառ, ուրիշ ոչ մի պատճառ չկա։ Կիրականավորից հետո դաշնքին հարված ասվեց։ Իգլա ձեռք բերել է հեշտ գործ էր, կարող էր Բաբայանը դա։ Այդ իգլա չկա, այդ մի հատ տրուբա է, այդ արթիրով տրուբեն է, որ ոչ մի բանի պիտանի չի ինքը։ Գործը պատվեր է, սարկածը որն է, պատվեր, քաղաքական պատվեր։ Վարդան Օսկանյանի գլխավորած համախմբում կուսակցության վարչության անդամ Անդրանիկ Թևանյանն ասում էր, գոնե ընտրություններից հետո իշխանությունները պիտի նահանջեին, կարճեին այս գործը։ Գործը հասնելու է մինչև Եվրոդատարան և կարելի է պատկերացնել, թե ինչ են շահելու դրանից ադրբեջանցիները։ Փաստորեն մեր իսկ ձեռքերով մենք Ղարաբաղի բանակը, ընդ որում նաև պատերազմի ժամանակ այդ բանակը ղեկավարած մարդուն ներկայացվում է որպես զենքի գործով զբաղվող հանցագործ և փողերի լվացմամբ զբաղվող հանցագործ, թե սա ինչպիսի հարված է Հայաստանի Հանրապետությանը, կարող եք ինքներդ արդեն գնահատել։ Շուրջ 4 ամիս տևած դատավարությանը Սամվել Բաբայանի դեմ որևէ մեկը ցուցմունք չտվեց։ Մեղադրանքի հիմքում Բաբայանի հեռախոսային և աշխատասենյակի խոսակցությունների գաղտնալսումներն են։ Սամվել Բաբայանը պնդում է, որ ինքը ոչ թե դրդել է ձեռք բերել իգլազինատեսակը, այլ ճիշտ հակառակը, իմանալով, որ Սանասար Գաբրելյանն այդպիսի մտադրություն ունի, հորդորել է ընկերոջը հրթիռի խողովակը տանել և թաղել Ղարաբաղում, հողի տակ, տեղն էլ հայտնել զինվորականներին, գուցե բանակին պետք կա։ Ներկոտված եվրոները մաքրելու և շրջանառության մեջ դնելու մեղադրանքը ևս Բաբայանը չի ընդունում, նշելով, թե Ռուսաստանում ապրող ընկերոջից պարտքն է ստացել և չէր կարող իմանալ փողերի ծագման աղբյուրը։ 2000 թվականին արդեն կոչումներից զրկված Սամվել Բաբայանը դատապարտվել է 14 տարվա ազատազրկման Լեռնային Ղարաբաղի նախագահ Արկադի Ղուկասյանի դեմ մահապորտ կազմակերպելու մեղադրանքով։ Մոտ 5 տարի անց նա ազատ արձակվեց ներում ստանալով։